ողջույն։ Մարտի 20-ին դատարանը վճռեց, Ժիրայր Սեֆիլյանը պետք է դատապարտվի 10 տարի 5 ամիս ազատազրկման։ Այսօր տաղավարում ես հյուրընկալել եմ Ժիրայր Սեֆիլյանի փաստաբան Տիգրան Հայրապետյանին։ Պարոն Հայրապետյան, շնորհակալություն, որ ընդունեցիք մեր հրավերը։ Կարծում եմ ճիշտ կլինի, եթե ես ասեմ, որ սա կանխատեսելի վճիռ էր, այսինքն հատկապես քաղաքական գործերով չեմ հիշում մի նախադեպ, որ ասենք արդարացման դատավճիռ իրականացվի, ձեզ համար արդյոք կանխատեսելի էր։ Ճիշտ ասած, հասկանալի էր, որ արդարացման դատավճիռ դժվար է ակնկալել, բայց որևէ դեպքում, որևէ քաղաքական գործի այսքան անհեթեթ ու խիստ պատիժ չէր առաջարկվել։ Սա հասկացվեց, երբ որ երկու ամիս առաջ դատախազները պահանջեցին այդ քաղաքական պատիժ։ Բացի այդ, այս պարագայում ակնհայտ մի քանի ակնհայտ անհեթեթություն տեղի ունեցավ, որ Սեֆիլյանին ըստ էության մի արարքի համար դատապարտեցին երկու տարբեր հոդվածներով, այսինքն չեղած, դրա մասին հետո կարող ենք խոսել, բայց այն արարքը, որ իբրև թե նա ցանկացել է գրավել շինություններ զենքով, իրեն դատեցին և զենքի համար, և շինություններ գրավելու համար։ Այդպիսի բան չի լինում, սա իրավաբանություն չի, այսինքն եթե անձը զենքով պետք է շինություններ գրավի, դատապարտվում է դրա համար, դրա մեջ մտնում է և ապօրինի զենք ունենալը և շինություններ գրավելը։ Սեֆիլյանի պարագային բաժանեցին, ընդ որում ըստ էության Սեֆիլյան ուներ խմբեր, ըստ մեգադրանքի ենթախմբեր, որևէ մեկին չմեգադրեցին շինություններ զավթելու հետ կապված, այլ բոլորին մեգադրեցին միայն զենքի շրջանառության, իսկ Սեֆիլյանին թե նրա, թե նրա։ Սա այստեղ իրավաբանություն էլ չկար, էլի, այստեղ ուղղակի, չգիտեմ, չեմ ուզում ավելի կոպիտ բառեր ասեմ, բայց սա պատվեր էր, ուժի բիրտ ցուցադրություն, գրեհիկ ձևով, փաստորեն այսպես առանց անգամ առանց մեգադրանքի ձևակերպման, անգամ մեգադրանքը մինչև վերջ չէին կարողացել ձևակերպել մեր դատախազական քնչական մարմինները, դատարանն էլ այսպես անհեթեթ մեգադրանքը ընդունել էր, այսինքն ինչի նկատի ունեմ, անձին, որպիսի մեգադրեն ինչ-որ արարք կատարելու մեջ, տեսեք, ցանկացած հանցագործության հանցագործություն ունի իր հատկանիշները, օրինակ Սեֆիլյանին մեգադրում են շենք շինություններ զավթելու մեջ, զենքով մի խումբ անձանց զինված խմբի միջոցով շենք շինություններ զավթելու մեջ, որպեսզի սա լինի, պետք է մի քանի բան տեղի ունենա, առաջինը պետք է, հա, այս զավթելու նախապատրաստության մեջ, հիմա, այսինքն առաջինը պետք է լինի այն շենք շինությունը, որտեղ որ պետք է զավթեն, առաջինը դա, պետք է ասեն, թե երբ է զավթել, նախապատրաստության պարագայում պետք է ասեն, թե ինչու չի զավթել դա, ինչու չի հասցրել իր նպատակին, հաջորդը, որպեսզի շենք այս 219 հոդվածով մեգադրեն, պետք է ասեն, թե ինչ պահանջներ պետք է դնի պետությանը կամ այլ քաղաքացիներին, և վերջինը, որ հստակ պետք է ապացույցներ լինի, եթե այդ պահանջները չկատարեն, շենք շինությունները վնասվում են, այսինքն այս բոլոր 5-6 կարևոր հատկանիշները բացակայում էին։ Հարցնում ենք, երբ պետք է գրավել շենք շինությունները, չկա պատասխան, որ շենք շինությունները կար հեռուստաաշտարակ միայն և ասում էին Նուբարաշենի զորամասերը։ Հարցնում ենք, բա լավ, ասում եք դեկտեմբերի 1-ին, այնտեղ խոսքը դեկտեմբերի 1-ին, դեկտեմբերի 1-ն անցել է 7 ամիս, Սեֆիլյանը չի գրավել, ինչու չի գրավել, պատասխան չկա, ասում էին հետո մայիսի 18-ին, ասում ենք լավ, մայիսի 18-ին, Սեֆիլյանին ձերբակալել են հունիսի 20-ին, ինչու որևէ բան չի արել, չկա պատասխան, այսինքն և մեգադրանքը անգամ այս ձևով մեզ ներկայացված չէ, հետո ասում էինք, իսկ ինչ պահանջներ ա դրել, պատասխան չկա, ասում ենք մեգադրանքի մեջ գրված էր, որ պետք է զավթել հեռուստաաշտարակը, ամենայն հավանականությամբ պետք է հեռուստաաշտարակը օգտագործել ուղիղ եթերով դիմել քաղաքացիներին, սա հեռուստաաշտարակը վնասելու որևէ հատկանիշ չկա, ընդհակառակը ինքը գրավում է, որ օգտագործի, իրան պետք է հեռուստաաշտարակը, բայց այս հոդվածը դնում են, երբ որ զավթում ես և պահանջ ես դնում, եթե պահանջը չի կատարվում, դու փաստորեն վնասում ես դա, կամ զորամասերը, ասում էինք զորամասերը, որ գրավեր, ինքը ոչնչացնելու էր զորամասերը, ոչ, զորամասերի զենքն էր իրեն պետք, ըստ մեգադրանքի, հետևաբար այս բոլոր պարտադիր պայմանները չկան, հետևաբար անհեթեթություն էր, ինչ-որ մեկը, չգիտեմ ինչ ձևով
Բերել էին Սեֆիլյանին, կպցրել էին այս մեգադրանքը։ Որևէ բան, անգամ գրավոր օդի մեջ չէին ասում մեզ, որ թե ինչ էր մեգադրանքը։ Հետո նոր գանք արդեն ապացույցներին, երբ որ մենք ասում ենք, լավ, հաջորդ ամենակարևոր հարցը, հասկացանք, ենթադրենք, անձը կարա մտադրություններ ունենա, ամբողջ Հայաստանը գրավելու, չգիտեմ, 40,000 բնակարան ավազակային հարձակում կատարելու կամ անձանց սպանելու, բայց մտադրության համար որևէ երկրում չեն դատապարտում։ Քրեական ունես գիրքը չի նախատեսում հանցագործություն մտադրության ցանկությունների ոլորտում, այսինքն ես ինչքան էլ անօրինական ցանկություններ ունենամ ու հանցավոր ցանկություններ ունեմ, դա քրեական պատժելի չի։ Ասում ենք, խնդրում ենք ասեք, Սեֆինյանը կոնկրետ ինչ գործողություն է կատարել, չէ՞, եթե անձին մեգադրում են հանցագործության մեջ, պետք է ասեն, Սեֆինյանը կոնկրետ ինչ գործողություն է կատարել։ Հետևյալ 3 գործողություններ մեգադրանքի մեջ գրված, որ Սեֆիլյանը, որպիսի զորամասերը գրավեր, փաստորեն զինել է իր խմբի անդամներին, դա 2 ավտոմատներ, հետո գաղտնազերծված կապով ապահովել, դա էլ մեգադրանքում գրվում է, որ 2 հատ հեռախոս է տվել, չգիտենք ինչ բանի, 10,000 դրամով 2 հատ հեռախոս է տվել մի հատ Հերակ Թոփչյանին, մի հատ Հովհաննես Պետրոսյանին, ասել է իր հետ կխոսեք, եւ երրորդը ինչ էր արել Սեֆիլյանը, համարակարել էր այդ իր 200-300 խմբի անդամներին, ասել է, դու առաջին ես, դու երկրորդը, դու երրորդը, դու չորրորդը, սա պատկերացնում եք, Սեֆիլյանին այս 3 առարկի համար մեգադրում են, որ նա պետք է գնար զորամասեր գրավեր, հետո գնալ հերոստաշտարը կգրավեր, ու ինչ է կատարել, մեկից մինչև 200-ը համարակալ, ասել է, դու մեկն ես, հա, եւ մեկին էլ Հրանտ Թոփչյանի խմբին դրել է կարոտ 13 մականունը, սա տխմարություն է, էլի, սա, չգիտեմ, ինչպես կարելի է բացատրել, ոնց որ ամբողջ ժողովրդին հիմարի տեղ դնեն, անձը որպիսի հանցավոր արարք կատարի, այդ 1, 2, 3, 4 թվերը, ու ընդ որում չկա ապացույց։ Հարցրեցինք, ասեցինք, Հրանտ Թոփչյանի համարը որնա չկա, Հովհաննես Պետրոսյանի համարը որնա չկա, ես հարցրեցի դատախազին, ասի, կարող ենք փոխել, լավ համարը վերցնել, ենթադրենք, օրինակ Մխիթարյանը 77 համարի տակ է խաղում, կարար Հովհաննես Պետրոսյանը փոխել, կամ մինչև ո՞ր երրորդ համարն է, ընդհանրապես այդ ապացույցների մասին ամոթել է խոսել, ապացույց չկա, հեռախոսներն ասում ենք, ասում ենք, ուր է այդ հեռախոսները, Հովհաննես Պետրոսյանն ասում է, հեռախոսը տվել եմ Սմբատ Գալոյանին, Սմբատ Գալոյանը չկա, հեռախոսները անհետացել են, եւ այդ 2 զենքերն էլ այդ ժանգոտած չկրակած զենքերով, պատկերացնում եք, պետք է ամբողջ հայ ժողովրդին փորձում են ներկայացնել, որ այդ 2 ժանգոտած զենքերով Սեֆիլյանը ցանկանում էր գրավել հեռուստաշտարակը ու զորամասեր, անգամ այս պայմաններում ասում ենք, լավ, ենթադրենք այդպես է, ենթադրենք այս 2 զենքերը կապ ունեն, բայց Հովհաննես Պետրոսյանը, ով որ միակ ցուցմունք տվողն է, ասում է, այդ զենքերը ոչ թե հեռուստաշտարակը գրավելու համար է, ոչ էլ զորամասերը, այդ զենքերը մեզ տվել են, եթե դեկտեմբերի 1-ին ժողովրդի դեմ ուժ կգործադրեն, մենք այդ զենքերը պետք է օգտագործենք, այսքան բան, այսինքն անգամ այդ մի ցուցմունք տվողը զորակշինությունների վրա հարձակվելու ընդհանրապես այդպիսի բան չկա, չէր ասել, հետագայում ասում էր, որ զորամասերի վրա պետք է հարձակվել արդեն մայիս ամսին, բայց զենքերը փոխանցվել է, չգիտեմ, ըստ մեգադրանքի նոյեմբեր ամսին, հետևաբար այս պարագայում էր Սեֆիլյանի անգամ թղթի վրա գրված մեգադրանքով չկար կոնկրետ, թե ինչ արարքա կատարել, այսինքն մենք ունեցանք աննախադեպ բան, անձին մեգադրում են, չեն ասում ինքն ինչ գործողություն է կատարել, տեսեք, եթե գործողությունը կատարած լիներ, սա ուրիշ հարց է, բայց ասում են, դու ուզեցել ես կատարես, հետո չես կատարել ու իրեն դատապարտում են։ Ինձ հետաքրքիր է ձեր կարծիքը, իսկ մտադրության մասին մենք ինչ ենք կարող խոսել, մտադրություն եղել է թե ոչ, ես ուզում եմ մի փոքր հեղվենք ու անդրադառնանք 2017-ին ՊՊՑ գնդի գրավման դեպքերին, Սասնա Ծռեր խմբավորման բոլոր անդամները գրեթե հիմնադիր խորհրդարանի անդամներն էին, դու կապ տեսնում եք։ Տեսեք, առաջինը ինչ որ տեղ ունեցավ 17 թվականին ՊՊՑ գունդը գրավելուց, հենա դեռ ինձ թվում է, թե, չգիտեմ, մեր այդ դատարանները դժվար թե դրան գնահատական կտան, ռիալ դրան գնահատական կտա եվրոպական դատարանը կամ ուրիշ ազգաներում, եւ կասեն, թե դա ըստ էության ինչպիսի գործողություն է, դա ապստամբություն է, դա մարդկանց բնական իրավունքներ թե ոչ, եւ այս բոլոր դրվակներին գնահատականներ կտան։ Այսինքն միանշանակ մենք կարող ենք ասել, որ այսօր չեն կարող ասել, որ ՊՊՑ գունդը գրավման գործընթացը դա հանցագործություն է։ Միանշանակ այս
Այսօր իրեն հարգող իրավաբանը չի կարող այսպիսի որակումներ տալ, որովհետև եթե մենք խոսում ենք մարդու բնական իրավունքից, ապստամբության իրավունքից, այսպիսի բան, երկրորդ, ուզում եմ ասեմ, որ Սեֆիլյանը միշտ այս մասին խոսելու ժամանակ ինքը իրեն պատիվը համարել, որ ինքը լիներ սասնացուր ու ինքը շատ գնահատում է, ինչ որ արեցին սասնացրերը, այդ ապստամբության իրավունքը։ Եվ բայց մենք այսօր չենք կարող ասել, որ Սեֆիլյանը ինչ որ ձևով կապ ունի այն, ինչ որ արեցին սասնացրերը։ Այդպիսի մտավախություն ունեին նաև քնչական մարմիններն ու դատախազությունը։ Հենց այդ նպատակով գործերը շատ արագ ուղարկվեցին ՊՊՑ գունդը գրաված գործի հետ համատեղ քննելու, այսինքն Սեֆիլյանի գործը շատ արագ քնչական կոմիտեից եկավ հատուկ քնչական ծառայություն, հատուկ քնչական ծառայությունից էլ եկավ այս ՊՊՑ գունդը գրավելու գործին և նախաքննություն տեղի ունեցավ, որևէ բան չհայտնաբերվեց այս պարագայում։ Այսինքն ասել, որ Սեֆիլյանը կապ ունի ՊՊՑ գունդը գրավելու առումով, ինձ թվում է մենք հիմքեր չունենք։ Հետո առանձնացվեց այս Սեֆիլյանի գործը, առանձնացվեց, անգամ բազմաթիվ հարցաքննություններ տեղի ունեցավ, անգամ կես բանով չեղավ, որ Սեֆիլյանը ինչ-որ ձևով կապ ունի։ Ճիշտ է, իրենք ինչ-որ առումով, քանի որ Սեֆիլյանը իրենց հրամանատարն էր, պահանջում էին, որ Սեֆիլյանը գա, միանա իրենց և Սեֆիլյանը կառավարի ես իրենց շարժումը, բայց սա չէր նշանակում, որ Սեֆիլյանը նախապես իրենց հետ պայմանավորվել էր, իրենք ապստամբություն էին անում ու գիտեն, իրենք, քանի որ ապստամբություն են անում, իրենք իրենց քաղաքական առաջնորդին համարում են Ժիրակ Սեֆիլյանին, ցանկանում են, որ Սեֆիլյանը գնա իրենց մոտ։ Տեսեք, հիմնադիր խորհրդարանը բավականին բազմապիսի անձանցով էր համալրված, այնտեղ կային անձիկ, ովքեր բացառապես ամենքերպ մերժում էին ուժով ինչ-որ հարց լուծելը։ Կային այնտեղ անձիկ, ովքեր եղել են նախկինում զինվորականներ, ազատամարտիկներ, կային անձիկ, ովքեր գիտնականներ են եղել, և այս բոլորը հավաքվել էին մի բանի շուրջ, հասկանում էին, որ ազնիվ արդար մարդիկ են, հասկանում էին, որ ինչ-որ բան պետք է փոխվի, այդ սկզբունքի հիման վրա իրենք հավաքվել էին։ Բայց ասել, որ քանի որ հիմնադիր խորհրդարանից է, հետևաբար ինքը պետք է լիներ ՊՊՑ գնդի գրավման ժամանակ, սա բացառապես չի համապատասխանում իրականությանը, որտեղ այդտեղ տարբեր մոտեցումով, տարբեր սկզբունքային անձիկ կային, անգամ հենց այդ ՊՊՑ գունդը գրավելու ժամանակ էլ փաստորեն շատ այդպիսի մեկնաբանություններ եկավ, հարցնում էին տարբեր անձանց, մի մասը այդ ճանապարհը համարում էր ճիշտ, ինչ որ արեցին սասնացրերը, մյուս մասը այդ ճանապարհը այդքան էլ ճիշտ չէր համարում։ Եվ չի կարելի ասել, որ բոլորը սասնացուր են, եթե հիմնադիր խորհրդարանից են, ոչ։ Հիմա ինձ թվում է, սա գիտակցաբար իշխանությունների կողմից էս թեզը եկավ, որ եթե հիմնադիր խորհրդարանի անդամ ես, ուրեմն ահաբեկի չես և այլն զենքի, որ մնացած այն ուժերը, ովքեր որ համաձայն չեն, իրանք հետ քաշվեցին։ Այսօր իրենք լինելով ամբողջովին հիմնադիր խորհրդարանի այդ գաղափարական մասը, իրենք մի քիչ հետ քաշված, բայց փորձում են պաշտպանել այս ամեն ինչը, բայց շատ չեն փորձում երևալ, որովհետև կարող է իրենց նույնպես ահաբեկիչ համարեն, այսինքն իրենք զգուշություն են մոտենում։ Սա իշխանությունների քաղաքականությունը պարակտել հիմնադիր խորհրդարանը այս մասով, չնայած ամեն դեպքում ինձ թվում է ժամանակը ամեն ինչ իր տեղը դնում է։ Այս նույն բանի համար էլ այսօր օրինակ Կարո Եղնուկյանը գտնվում է կալանքի տակ, ինչու, որովհետև ինքը հիմնադիր խորհրդարանի անդամ է, և ինչ որ ձևով ասում են, որ հետևաբար դու նաև ցանկացել ես ուժի օգնությամբ ինչ-որ բան փոխել։ Վերջին հարցը և ամփոփենք, 3 մարտի 20-ին Արայիկ Պապիկյանն է նշեց, ես ձեզնից էլ ճշտեցի, դուք էլ հաստատեցիք, որ վերաքնիչ Աթյան եք գնալու, նաև մյուս Աթյաններով եք անցնելու, բայց դուք կարծում եք, որ սա ձևական բնույթ կրող գործընթաց է, ճիշտ է։ Այո, ես ուզում եմ մի բան ասեմ, մենք հիմա արդեն հասկացանք, թե ուր էր, ինչ էր անում Տաթևի Գրիգորյանը դատավորը, 10 ամիս առաջ, երբ որ սկսեց դատաքննությունը, այսինքն ինքը հստակ հրահանգ ուներ շատ արագ ավարտել այս դատաքննությունը ու վերջում այսպիսի ուժի ցուցադրություն անել, ասել, որ մեր դեմ խաղ չկա, այս սկզբունքն է, ինչ ուզենան կարող ենք անել, անգամ իրավաբանությունը կապ չունի։ Եվ մենք արդեն հասկացանք դա, մեզ թվում էր, որ ինչպես անհնար է, որ ապացույցների զրո
անգամ կես ապացույց չլինելու պայմաններում այս անհետ մեգադրանքը կարող է հաստատվի ենել Տաթևի Գրիգորյանը համարվում էր երիտասարդ, իբրև թե խոստումնալից դատավոր, երբ որ մենք ներկայացնում ենք մեր փաստարկները, հասկանում ենք, որ ինքը հասկանում է, անգամ այնպես ծիծաղելի ոլորտում ենք փորձում բերել, որ սա իրավաբանություն չի, ինքը ժամանակ շատ լավ ընկալում էր, ծիծաղում էր ու ասում էր իրականում, դու հասկանում ես, որ ինքը հասկանում է, որ անհետեցություն է, բայց փաստորեն սա սցենար էր, որ գրվել էր դրսում, Տաթևի Գրիգորյանը պետք է այս սցենարը իրականացներ, ինքը իրականացրեց այս սցենարը, եւ այս սցենարի մասին ուզում եմ ասեմ, փաստորեն Ջիրայր Սեֆիլյանին կալանավորելուց 8 օր առաջ Արմենիա հերոստատեսությամբ, Արմենիա հերոստատեսության տնօրենը Սերժ Սարգսյանի փեսանա, փաստորեն խայտարակվեց Ջիրայր Սեֆիլյանը, փորձեցին Ջիրայր Սեֆիլյանի հրամանատարական որակները իջեցնել, նվազեցնել եւ նրա պատիվն արժանապատվությունը ու նաեւ հրամանատարի որակները ցածրացնել։ Դրանից հետո իրենք իսկ խոստացան, որ մի հատ էլ մեկ շաբաթ հետո պետքա լինի ռեպորտաժ նույն ձևով, ու այդ մեկ շաբաթ հետո պետք է լիներ հունիսի 19-ին, իսկ հունիսի 20-ին Սեֆիլյանին ձերբակալեցին, Սեֆիլյանին ձերբակալելուց մի տարի առաջ Սեֆիլյանի անունը հանվեց դասագրքերից որպես ազգի հերոս, արդեն այս նախապատվությունը գնում էր, մինչև այդ Սեֆիլյանին բազմաթիվ անգամ արդեն առաջարկել էին թողնել քաղաքական գործունեությունը, հակառակ դեպքում ինքը մի անգամ քերական պատասխանատվության ենթարկվեց առանց որևէ բանի, սկզբում ասեցին, որ առաջացյալը դատեց, որ նա ապօրինի զենքով է դատապարտվում, վերակնիչ դատարանում էլ պարզվեց զենքը օրինական է, այդ երկու փամփուշները, որ անօրինական է, դրա համար 1.5 տարի դատապարտվեց, դրանից հետո կրկին իրեն մոտեցել էին, ասել են քաղաքականությամբ չպետք է զբաղվես, կրկին անտեսել էր, եւ արդեն երկու անգամ ինքը հստակ ասեց, որ իրեն տարան էին քննչական կոմիտե եւ ամենաբարձր մակարդակով ասել էին թող զբաղվել քաղաքականությամբ, վերջի անգամ էլ Սեֆիլյանը դատարանում արդեն հայտարարեց անուններ, թե ինչ սպառնացել են իրեն սպանելու, փաստորեն մենք եթե որ նայում ենք, տեսնում ենք հստակ, որ թե իշխանությունները որտեղ գիտեկան, որտեղ բերեցին, ու հիմա փաստորեն այս արարքով արդեն ակնհայտ է, որ մենք Հայաստանում սպասելիքներ չունենք, ինչու, որտեղ ամենաբարձր մակարդակում իշխանությունները ու այսպես իրենց ուժի ցուցադրությամբ մնացած բոլորին փորձում են հնազանդեցնել, հաշտեցնել, ասել, որ խելոք մնացեք, որտեղ Ժիրայր Սեֆիլյանը փաստորեն այս բոլորից ինչ որ առումով տարբերվում էր, որ թե նա ազատամարտիկ էր, թե տեսած էր, թե ուներ հեղինակություն, թե իրեն ունեն նաև հետևորդներ, հիմա այսպիսով մենք կգնանք վերակնիչ դատարան, բայց այլևս որևէ սպասելիքներ չկա վերակնիչ դատարանից, ուղղակի վերակնիչ դատարանը նրա համար է, որ եվրոպական դատարանում ցույց տանք, որ մենք այս ակցիանը սպառել ենք, անգամ վճռաբեկ չենք սպասելու, գնալու ենք եվրոպական դատարան, որտեղ բոլորի համար պարզ է, որ Սեֆիլյանը քաղաք բանտարկել է, եւ Սեֆիլյանին էլ կարևորել չի անգամ եվրոպական դատարանում ապացուցել են բոլոր խախտումները, որ այս Տաթևի Գրիգորյանը կատարեց, բազմաթիվ խախտումներ, ինձ թվում է մինչև այդ ես մտածում եմ, որ հենց որ Եվրոպայի խորհրդի երկրները կամ կառույցները կպարտադրեն Հայաստանին քաղաք բանտարկյալներին ազատ արձակել, ինչը չստացվեց ազնատարների մոտ, ինձ թվում է կստացվի եվրոպական կառույցների մոտ, որ այդ ժամանակ Ժիրայր Սեֆիլյանը եւ մնացած բոլոր քաղաք բանտարկյալներն ազատ կարձակվեն։ Ալբայ, շնորհակալություն պարոն Հարաբեջյան, հետաքրքիր արձանագրության համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Իմ զրուցակիցը Ժիրայր Սեֆիլյանի պաշտպան Տիգրան Հարաբեջյանն էր, մարտի 20-ին դատարանը վճռեց, որ Ժիրայր Սեֆիլյանը պետք է ազատազրկվի 10 տարի 5 ամսով։ Շնորհակալություն, շնորհակալ եք հետևել Civilnet-ին։